Բերլինում 2018 թվականի մարտին տեղի ունեցավ ITB միջազգային ցուցահանդեսը, զբոսաշրջային ցուցահանդեսը, որը իրենից ներկայացնում է աշխարհում տեղի ունեցող մոտ 28 ցուցահանդեսներից, կարող եմ ասել ամենակարևորներից մեկը, ինչու, որովհետև կարծես նախանշում է տարեսկիզբը, երբ բիզնեսի, զբոսաշրջության ոլորտի բոլոր ներկայացուցիչները հավաքվում են մեկ հարթակում, միասին քննարկելու, պայմանագրեր կնքելու և զբոսաշրջային շուկաներին ծանոթանալու համար։ Ամեն տարի ITB-ի շրջանակներում ցուցահանդեսի տեղի է ունենում նաև ՄԱԿ-ի զբոսաշրջային կազմակերպության հերթական հանդիպումներից մեկը, նախարարական հանդիպումների շարքը։ Ես մեկնել էի նախարարական հանդիպումներին մասնակցելու համար և այս տարվա թեման Մետաքսի ճանապարհն էր։ Մետաքսի ճանապարհը ՄԱԿ-ի համաշխարհային կազմակերպության, հատկապես զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության ամենակարևոր ծրագրերից մեկն է, ինչու, որովհետև այն միավորում է երկրներ Չինաստանից մինչև Իսպանիա, բոլոր այն երկրները, որոնք պատմականորեն եղել են Մետաքսի ճանապարհին, և այդ առումով շատ մեծ կարևորություն է իրենից ներկայացնում Հայաստանի մասնակցությունը այդ համաժողովներին։ Հիմնական, ուրեմն, նպատակները Մետաքսի ճանապարհի այս, ուրեմն, գինու երթուղու հետ կապված, դա հիմնականում կատարել հետազոտական աշխատանք այն երկրներում, որոնք ուզում են միանալ այդ ծրագրին, նաև աշխատել, ուրեմն, ռազմավարությունը մշակելու վրա, և ռազմավարությունը մշակելուց հետո արդեն անցնել կոնկրետ ծրագրերի այդ երթուղին իրականացնելու համար։ Սա շատ կարևոր դեր է նաև Հայաստանի զբոսաշրջությունը զարգացնելու համար, ինչու, որովհետև այսօր մենք շատ կարևորում ենք միջ ռեգիոնալ զբոսաշրջային զարգացումը, զբոսաշրջային արդյունքների զարգացումը և միջ մշակութային երկխոսությունը։ Եվ այսօր նաև ուզում ենք դիրքավորել Հայաստանը որպես երկիր, որտեղ ուրեմն գինու օրանն է, գինու հայրենիքը, և այսպիսով այսպիսի հարթակներում, ինչպես է ՄԱԿ-ի զբոսաշրջային ուրեմն կազմակերպությունը, կարևոր է Հայաստանը դիրքավորել հենց որպես գինու հայրենիք։ Ասեմ, որ անցյալ տարի մենք Մետաքսի ճանապարհի երկրների շարքում շատ հայտնի TripAdvisor կայքում գրավել էինք երկրորդ տեղը, իսկ խոհարարական զբոսաշրջության առումով գրավել էինք առաջին տեղը, երբ ասում ենք գրավել, այսինքն օգտատերերի, ուրեմն գնահատականների արդյունքն է դա, ուրեմն Մետաքսի ճանապարհին մենք երկրորդն ենք, իսկ խոհարարական զբոսաշրջության, այսինքն գաստրո զբոսաշրջության մեջ եղել ենք առաջինը։ Ապրիլին մասնակցելու ենք Profit Travel, ուրեմն առցանց ցուցահանդեսին։ Գիտեք, որ ինչքան էլ մենք կարևորում ենք միջազգային ցուցահանդեսներին մասնակցությունը, B2B ձևաչափը, բայց այսօր ուժեղ է նա, ով դիրքավորված է հատկապես թվային տիրույթում, և ինչպես մեր մարքեթինգային միջոցառումներում թվային մարքեթինգի, այնպես էլ առցանց ցուցահանդեսների մասնակցությունը չափազանց կարևորում ենք, և սա իրականացնում ենք բնականաբար զբոսաշրջության պետական կոմիտեի հետ, նաև UNDP-ի աջակցությամբ։ Ինչով է սա մեզ համար կարևոր, որովհետև սա մասնագիտացված հարթակ է, որտեղ հիմնականում մասնակցում են հազարից ավելի զբոսաշրջային գործակալներ և օպերատորներ, որոնք անմիջապես զբաղվում են զբոսաշրջային հոսքերի ապահովմամբ։ Շատ լուրջ ենք նախապատրաստվում, մշակում ենք բովանդակությունը, արդեն հանդիպել ենք պոտենցիալ խոսնակների հետ, ովքեր ներկայացնելու են Հայաստանի զբոսաշրջային գրավչությունները, և անցյալ տարվա մեր փորձը ցույց տվեց, որ սա իսկապես շատ արդյունավետ և շատ խելամիտ հարթակ է, որը մենք պիտի մշտապես ապահովենք մեր ներկայությունը այդ հարթակում։ Մարքեթինգային միջոցառումների, թվային մարքեթինգի հիմնական թիրախներից մեկը լինելու են ծոցի երկրները, Լիբանանը, այս տարի կշարունակենք երազի երկիր ռադիո հաղորդաշարը, որը շատ մեծ արձագանք է գտել Լիբանանում, Սփյուռքում առհասարակ, դրանից բացի բանակցություններ ենք վարում լիբանանյան հեռուստաընկերությունների հետ, և զբոսաշրջային հաղորդաշարեր ենք նախատեսում, ինչպես Լիբանանում, այնպես էլ ԱՄՆ-ում, Կանադայում մեր սփյուռքահայ հայրենակիցների համար նրանց ուղված։ Գիտենք, որ լուրջ անելիք ունենք մեր երկրի վերաբերյալ ճշգրիտ և դրական տեղեկատվություն մեր հայրենակիցներին հասնելու ուղղությամբ։
Նաև նպատակ ունենք ներկայացուցիչ ունենալու Լիբանանում, որպեսզի կարողանանք ավելի հեշտ իրականացնել մեր մարքեթինգային միջոցառումները։ Առհասարակ տարվա կտրվածքով նախատեսված են մի շարք թեմատիկ ուրեմն ցուցահանդեսների մասնակցություն։ 2017 թվականին մենք ունեցել ենք մոտ 220,000 այցելու Իրանի Իսլամական Հանրապետությունից, որը մոտ 16% ավել է, քան 2016-ին։ Մենք անցյալ տարի ուրեմն նախապատրաստվել էինք իրանցի զբոսաշրջիկներին, դրա իրենց հատկապես Նովրուզի ուրեմն ժամանակաշրջանին 4 շնորհանդես էր կազմակերպվել Ռոդշոու Իրանում, 4 քաղաքներում զբոսաշրջության պետական կոմիտեի կողմից, քանի որ այն ժամանակ դեռ զբոսաշրջության զարգացման հիմնադրամը նոր ստեղծման փուլում էր, կարելի է ասել, դեռ չկար, այնպես որ մենք նաև իրականացնում ենք մարքեթինգային ծրագրերը, 4 շնորհանդես է կազմակերպվել, նաև դեկտեմբերին մասնակցել ենք Իրանում զբոսաշրջային ցուցահանդեսի, որտեղ ներկայացվել են Հայաստանից 6 տուր օպերատոր։ Իրենց գալու արդեն Հայաստանում ավելի գրավիչ անցկացնելու համար սահմանային անցման կետերում եւ անցյալ տարի եւ այս տարի պատրաստվում են տարածվել եւ բաժանվել Իրան պարսկալեզու բրոշյուրներ եւ տեղեկատվություն Հայաստանի մասին, որովհետեւ ինչպես գիտենք, այսօր զբոսաշրջության միտումը գնում է ավելի եւ ավելի գնում է դեպի անհատական զբոսաշրջիկը, այսօր շատերը իրենք առանց տուր օպերատորի կամ առանց որևէ ուղեկցության գալիս են Հայաստան, եւ որպեսզի իրենք իրենց ժամանակը եւ իրենց հանգիստ ավելի կազմակերպված անցկացնեն, լուրջ տեղեկատվություն է տարածվում կանոնակարգված Հայաստանի մասին, ստեղծվում է 24 ժամյա թեժ գիծ Հայաստանի, նաեւ ամբողջ ճանապարհին ուրեմն լինելու են պաստառներ, շնորհավորելու ենք իրենց տոնը Նովրուզը, իրենց բարի գալուստ ենք մաղթելու Հայաստան, դրանք այսպես փոքր, բայց շատ գրավիչ եւ աչքը շոյող ուրեմն գործոններ են, որպեսզի ցույց տանք, որ մենք հյուրընկալում ենք Պարսիկ զբոսաշրջիկներին։ Այս պահին մենք դեռ չենք կարող ասել, թե ինչպիսի աճ կգրանցենք, բայց տարիների դինամիկան ցույց է տալիս, որ տարեստարի զբոսաշրջությունը դեպի Հայաստան ավելի աճում է, մենք նաև աշխատում ենք մի դեմոգրաֆիան փոխելու վրա, և նաև աշխատում ենք Պարսկաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության հետ Թավրիզում, Իսվահանում և Թեհրանում անցկացնելու ենք ռոդշոուներ, այսինքն ներկայացումներ տեղի տուր օպերատորների համար, որպեսզի կարողանանք նաև այդ շուկաներից ուրեմն զբոսաշրջիկներ ունենալ։ Այսօր Հայաստանը գրավիչ վայր է իրանցի զբոսաշրջիկների համար, ես այստեղ միայն կուզեի նշել, որ եւ որ մեր հասարակությունը կարող եմ ասել ավելի էմպիրիկ հետազոտությունների արդյունքում ցույց է տվել, որ լինելով այսքան հյուրընկալ ազգ, ոչ այդքան հյուրընկալ ենք հաճախ վերաբերվում Պարսիկ զբոսաշրջիկներին, տաքսու վարորդներից սկսած խոհանոցներ, խանութներ, ուրեմն ռեստորաններ, նույնիսկ դեպքեր են եղել, երբ գրվել է Պարսիկ զբոսաշրջիկներին չեն թողել եւ մուտք արգելվել է, սա պետք է անպայման լուսաբանել եւ սրա մասին պետք է խոսել։